Բոլորիս տրամադրությունը արդեն ամառային է, իսկ այդ նշանակում է, որ բոլորս ուզում ենք գնանք հանգստանալու մեր ուզած տեղերը, բայց միակ տարբերակը բաժանորդագրվելն է։ Բաժանորդագրվի Նոր Ալիքի YouTube-ի ալիքին, գրի կոմենտ, սեղմիր զանգակի վրա ու անպայման այս տարի կգնաս քո երազած տեղը։ Նորմալ տեղ երազել եմ Սոչի։ Ըստ բրիտանացի գիտնականների հետազոտությունների, հայ բլոգերների 10%-ը ստեղծում է նորմալ կոնտենտ, իսկ մնացած 90%-ը չգիտի, թե ինչ է նշանակում տոկոս բառը։ Առաջին ակումբի եթերում բլոգերներ են հայոց աշխարհից։ Ախպեր, լսի, այս գրքիս մասին ռիլ էի նկարել, ընդհանրապես view չհավաքեց։ Ընդամենը 300 view է հավաքել։ Ինչ անեմ, որ նորմալ view հավաքի։ Չգիտեմ, ախպեր, չեմ հասկանում, այս մարդկանց ինչ ա պետք, որ նայեն։ Լավ։ Ես գիտեմ ինչ ա պետք անել, որ լավ view հավաքի։ Բարև ձեզ, այսօր ձեզ ուզում եմ ներկայացնել Տիգրանոց փողոցի վրայի Փուր House-ը։ Այստեղ դուք կարող եք գտնել լավագույն ու թարմ լավաշները, սև հացերը, Բորոդինսկի հացերը, մատնակաշերը, հրազդանները և այլ շատ տարբեր հացեր, ռամաշկաներ։ Մեր հմայիչ աղջիկները ձեզ համար կթխեն ձեր իսկ ցանկացած յուրաքանչյուր հաց և վերջում հացի վրա կգրեն ձեր իսկ անունը։ Բարև ձեզ։ Կասեք ձեր անունը։ Ալբերտ։ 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 Հմ, ոնց էր, հավանեցիք գովազդը։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Կներեք, ձերը բարտերով էր, չէ՞։ Այո։ Մեկ վայրկյան։ Վերցրեք, շնորհակալ եմ շատ։ Մերսի շատ։ Ձեզ նույնպես։ Պապ, պապ, կարանք իրար հետ մի հատ ռիլ նկարենք։ Արա, ինչ ռիլ արա, ռադդ քաշի, ես այդ կամերա, մամերա, տես բաներ հետ։ Պապա, քո հետ որ նկարում ենք շատ view է հավաքում, լայքերը շատ ալում, էլի քո հետ խնդրում եմ, պապա։ Արա, չեմ կարա, զբաղված եմ, այդ բաչուկի ջուրը պիտի սարքեմ։ Էլի պապա, գովազդ է, էլի գովազդ է, էլի քո հետ որ նկարենք շատ կլի, ամեն փող է, էլի չաշխատենք, փող։ Փող է, մեջը փող կա։ Հա։ Էդ ինչ գովազդ է։ Մահացել է ձեր հարազատը և չգիտեք որտեղ անցկացնել նրա հոգեհանգիստը։ Ես գիտեմ, Սան Անդրեաս սգո սրահը իր դռներն է բացում բոլորի առաջ։ Այստեղ անգամ ամենակմահաճ հաճախորդները կգտնեն իրենց տեղը։ Եկեք, հեռախոսահամարը ներքևում։ Ինչ էլի մի վայրկյան, պապա, է։ Այսօր ես առավոտյան արթնացա ժամը 7-ին և լվացվեցի։ Քանի որ երեկ շատ ուշ էի քնել, ինձ առավոտյան պետք էր դառը սուրճ, որպեսզի կարողանայի շուտ թարմանալ։ Սուրճը ես խմեցի իմ սիրելի ձևով, վայելելով առավոտը։ Քանի որ շատ էի ուշացել, որոշեցի տաքսի կանչել։ Տաքսու վարորդը շատ հաճելի տղամարդ էր և ինձ արագ հասցրեց իմ նշված հասցեով։ Մի փոքր ուշացումով հասա ատամնաբուժարան, իմ սիրելի ատամնաբույժ Կարենի մոտ։ Կարենի էջը թողնում եմ ներքևում։ Ես մի փոքր ուշացել էի, բայց Կարենը շատ բարի ու հասկացող մասնագետ է և նա ինձ ներեց։ Քանի որ Կարենը շատ պրոֆեսիոնալ մասնագետ է, նա արագ հեռացրեց իմ իմաստության ատամը։ Էս ամեն ինչի անունը սեր ա, քո սերը ինձ համար մի նվեր ա, առանց քեզ կյանքս տարբեր ա, առանց քեզ իմ սրտում ամպեր ա, էս ամեն ինչի անունը սեր ա, քո սերը ինձ համար մի նվեր ա, առանց քեզ կյանքս տարբեր ա, առանց քեզ իմ սրտում ամպեր ա։ Ազիզ, սկսեմ, սկամ իրար հետ վիդեոներ կնկարենք, բան կենենք։ Կռնեմ քեզի մտ պաքեմ։ Չէ, ինչի տեղ ես ինձ դրել, ես հələ փոքր եմ ախր։ Էս ամեն ինչի անունը սեր ա, քո սերը ինձ համար մի նվեր ա։ Բարև ձեզ, ես Սակու Յուրինցն եմ ու ես այսօր կդզեմ Յուրի Սակունցի ծռած արմատուրը։ Գնացինք։ Սակու Յուրինցը ռինգ չի դուրս գալիս, նրա հարվածից ու խոդ են լինում։ Այսօր ես ու Ռադիկը միասին նկարում ենք նորմալ ա, թե նորմալ չի։ Գնացինք։ Սկսեցինք, հա։ Նորմալ ա, որ աղջիկը տղա ընկեր ա ունենում։ Շատերի համար կրնա նորմալ եղնե, բայց իմ համար նորմալ չէ, էդիկ երբեք նորմալ չի եղել։ Նորմալ է, որ աղջիկը տատու է անում։ Լավ, ես եմ կարող եմ եմ զեռախսը մը վերցեմ, ջաշտեմ Պոլին արդեն, է, դու արդեն շատ բան չեղա, մը վիդեո նկարանք է։ Իսկ նորմալ է հարաբերությունների մեջ սպառնալը։ Նորմալ չէ։ Էս ամեն ինչի անունը սեր ա, քո սերը ինձ համար մի նվեր ա։ Այո, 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 իհարկե, իհարկե կարող ենք անել, no problem, այո, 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 նո խնդիր չկա, շնորհակալություն, այո, այո, շնորհակալ, ես զանգեմ։ Այո, այո, ես քեզ ասում էի, որ էդ օրը գալու է, էդ օրը գալու է, հեյտերներ, կերակ, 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 կերակ։ Կյանքս ով էր։ Զանգել էին, ուզում էին մենք սուշի գովազդ անենք։ Տզեց։ Մենք այդ լեվելին ենք ասի ջոգում ես, էսա Տեր Անդրեսյանից ընտանիքը նայելով ցնդվի, ասի, ես ոնց արյակ է ասա։ Իսկ ինչքան գումարով։ Աղջի, ես ասում եմ սուշի, դու ասում ես փախ, ես ասում եմ սուշի, դու ասում ես փախ։ Հասկանում ես, բարտերա, ձրի ա, ձրի։ Սիրելի հետևորդներ, ինչպես հիշում եք, 6 ամիս առաջ իմ մազերը բավականին վատ վիճակում էին, իմ մոտ կար մազաթափություն և դրա հետ պայմանավորված նաև կոմպլեքսների փունջ, ես խուսափում էի հասարակական վայրերից, իմ ընկերները ինձ հրավիրում էին ռեստորաններ, ավտոբուսներ, մետրոներ, ես չէի գնում և այդ խնդիրները վերացնելու ճանապարհին ինձ հանդիպեց մի շատ բարի մարդ, բժիշկ Անդրանիկ Անտոնյանը և լուծեց իմ այս խնդիրը։ Անդրանիկ Անտոնյանի Instagram-ը թողնում եմ ներքևում, կարող եք օգտվել, տեսեք ինչ գեղեցիկ հիմա մազեր ունեմ ես, այսպես կարողանում եմ լվանալ, հարդարել, սանրել այս կողմ, սանրել այն կողմ, սանրել հետ, տանել այսպես, այսպես անել, այսպես անել։ Ինչպես տեսնում եք, իմ մազերը բավականին այսպես ես փունջ գեղեցիկ լվացել ահա կարող։ Նշանածիս հետ այսօր իրիկունը Տաթև Ասատրյանի համերգին ենք, էդա, ասենք ցերեկով է գանք մի հատ կոֆե խմենք մինչև համերգը սկսի, մի հատ ռիլ ա բստրի այդ նկարենք, ասա, ասա։ Բարև ձեզ։ Ես ու Սոկրատը այսօր պիտին թրենդ նկարենք ու ես իրան պիտի ասեմ մեր գյուղի բարբառով բառեր, ինքը պիտի գուշակե։ Ինչ կնշանակե սուրպրտել։ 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 Սոկրատ։ Չէ, էդ չէ։ Չէ։ Ինչ ա նշանակում կրցանել։ Կրցանել։ Կրցանելը։ Վայ, Սոկրատ։ Ինչ ա նշանակում յուպրտել։ Յուպրտել էսի հաստատ։ Հա, հենց։ Բարև ժողովուրդ ջան, իսկ դուք արդեն լսել եք քաղաքի լավագույն ակումբի մասին։ Եթե չեք լսել, ասեմ, ամենալավ ակումբը գտնվում է Աշտարակի տեռասի վրա։ Մի քիչ աշ պտի անեք, այնտեղ գրունտավոյ մի քիչ շապակամ 200 մետր էդի աստում եք ու աջի վրա գտնվում է քաղաքի լավագույն ակումբը։ Կոչվում է Պուտանեսկա Music Hall։ Պուտանեսկա Music Hall-ում դուք կգտնեք քաղաքի լավագույն աղջիկներին, լավագույն խմիչքները, ալկոհոլը, լավագույն կոկտեյլները, լավագույն վինյուռի ձանավեսկեքը և իհարկե տարբեր տեսակի սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդություններ։ Համեցեք Պուտանեսկա Music Hall, վայելեք ձեր ժամանակը։ Ինչ ես սաղ օրը պարկած ռիլ նայում, հելի փող աշխատի, եկա տղա ես, մեծ մարդ ես, ձեռդ փող չկա, հերդ մեղք չի, 68 տարեկան է, այդ մարդը ինքն է քեզ փող բերում, 7 հարգը ամեն օր ոտով ելնում իջնում ա, սիգարետի փող չունես, մերդ ա քեզ սիգարետի փող առնում, բա ամոթ չի, ժամանակն ա, մի կորցրա ժամանակը, միացի հենց հիմա Easy Cash-ին, որ քո սիգարետի փողը նորմալ աշխատես, հելի կայնի ինչ ես նստած սա օրը, կայնի փող աշխատի, քո հետ եմ հենց հիմա կայնի։ Ինչ ես կայնի, արա նայում ինձ, արա, նստի կոմպի դեմը գործ արա, նստի կոմպի դեմը փող աշխատի, էշեշ կայնած ես սաղ օրը։ Ինչ ես սաղ օրը կոմպի դեմը նստած, արա, տեսողություն փչացնում, այդ տեսողությունդ քեզ պետք ա, քեզ պետք ա, որ նայես տենաս ինչքան պարապ ես դու, հելի կոմպի դեմից արա, մի բան արա, արա խոսքի շուն պայի, ասենք, մի բան արա, շարժվի, շուն պայի, որ այնքան որ պարապ չմնաս, արա։ Ինչ ես շուն պահում, արա, այդ շան տեղը էլի տնեցիկին պահի։ Ինչ ես սաղ օրը իմ վիդեոներ նայում, արա, չես ջոգում ասածներիս մեջ вообще միտք չկա, просто խառը խուռը հավայի մուննաց եմ գալի, արա, Իհարկե, ես ռիլը ռադերա գնա աշխատի պիտի արա։ Նայում ես առաջին ակումբը ու միշտ ասում ես, բա ես ոնց գամ դահլիճից նայեմ ես սիմպատիշնի դեմքերին, ասում ենք ձևը, ներքևը լինք ա դրած, պարզապես գրանցվեք ու եկեք։ Մուտքը դեռ ազատ է։ Դեռ։ Դեռ։